Հիմա այն ժողովուրդը չի հավատում, խաբված ժողովուրդը նույն տեխնոլոգիաներով նույն քայլը երբեք երկրորդական չի իրականացնի, չի լինելու դա։ Իշխանապողություն այդ գոռոզությունը տապալելու է այս ընդդիմության ամբողջ էսակցիան։ Չի լինի այն սցենարը, որի համար այսօր պատրաստում է և իշխանությունը, և ընդդիմությունը, դեռ դա քաղաքացիական պատերազմն է։ Աշխարհի առաջ մենք դարձել ենք այնպիսի մի պետություն, որտեղ մենք այսպես կարող ենք փոխվել։ Աշխարհն է մեզնից զզվել, մեզնից հոգնել, արեք ճիշտ նայենք ամեն ինչի աչքերին, մենք ճիշտ նայենք, աշխարհն է հոգնում մեզանից։ Ես ունեմ հարազատներ, ովքեր որ զոհվել են, ես թքած ունեմ իշխանություններին ինչ կասեն։ Ես ունեմ թշնամի, իմ թշնամին թուրքն է։ Ես ունեմ թշնամի, ում Ալիև, ով փորձում է նվաստացնել իմ ազգին։